Հարգելի բարեկամ, մենք գտնվում ենք Սյունիքի մարզում, Սիսական լեռներում մի ձորակում, որտեղ կան բազմաթիվ ժայռապատկերներ։ Առաջ անգամ ձեր ներկայության եք ներկայացնում մի ժայռապատկեր, որը մեր կարծիքով հավանաբար իր մեջ ինչ-որ մի գաղտնիք է պարունակում, կապված կամ մեր պապերի թողած ժառանգության, ինչ-որ մի ծածկագրի հետ, կամ էլ գուցե այլ մրորակային ծագում ունի, գուցե այս ազնվորությունն այս ամբողջ ժառապատկերը նկարել, այս ձորակում գտնվող ժառապատկերները, եւ սա ասենք իր հավանաբար հնարավոր է, որ սա իր դեմքն, իր սրությունը, իր ամեն ինչը, ուստի իր գլուխը, պարանոցը, աչքերը, այս մեր կարծիքով ինքը հնարավոր է, որ բազմաթիվ այցելություններից հետո տարբեր վարկածներ առաջանան, որոնք կարևոր նշանակություն ունենան շատ առաջվածային հարցեր ճշտելու համար մեր բնաշխարհի հետ կապված։ Ինձ հայտնի և ինֆորմացիոն աղբյուրներով, եւ ես երկար տարիներ ապրում Սիսիանում, կարող եմ ասել, որ այս ձորակը, որի անունը Տիգրանաձոր է, մոտ 10 կիլոմետր երկարությունը և բազմաթիվ ժառապատկերներ կան, և չկան իմ իմանալով գիտական ոչ աշխատանքներ կան, ոչ հետազոտություններ կան, և ուղղակի այդ ինչ որ ես ասեցի, այդ ես, քանի որ ես եմ այսպես ասած առաջ անգամ տեսել, իմ կարծիքով այդին վարկածել, որ հնարավոր է, որ սենց ընի, հնարավոր են այնց ընի։ Ես մեծ ուրախության սպասում եմ բնության սիրահարներին, որպեսզի իրոք պարզի ես առեքսվածը, թե ես նկարների հետ կապված, եմ սպանի հետ կապված, դիմանկարի հետ կապված, արդյոք ես երկա, արդյոք ինչի, համնայն դեպս ստե այցելելով մեզ բավականություն կստանաք, և հանգստի առումով, և բնության առումով, և ուղղակի լավ կհանգստանաք, բացի ամեն ինչ։ Եվ ոչ թե ինչ-որ իմիջիայլով սխալեք, այլ ասենք նպատակային բազմաթիվ տարբեր ժառապատկերներ կան, որոնք միջազգ Հայաստանում հենց մեծ մասականություն չեն վարել։ Ես ունեմ ուշադրությունը ներկայացնել ձեզ, որ ստացելով և առեստվածներ եք պարտել, և լավ հանգստանալ։ Ժառեր կան, որոնց վրա շատ հետաքրքիր ժառապատկերներ, շատ հետաքրքիր։ Բայց հիմնականում նորից ուզում եմ ասել, որ ինձ համար մեծ ուշադրություն, մեծ ուղղակի սարսը, որ թե ժառապատկերներ են, այլ ես նկարը, որ ինձ կարծիքով ասեցի ձեզ սկզբում, որ շատ հավանական է, որ սա շատ հարց է դառնում, որովհետև փաստորեն այս մասը, որ տենում ենք, ինքը թոնրանման ոչ թե բնականից է, լավ մշակած է։ Նույնիսկ ես կարող եմ ասել, որ այս ազնվորությունը, եթե այսպես աբստրակտ ասենք, որ ինքն է հեղինակը, պատահական ոչ մի բան չկա, այս ես ուղղությունը, որ նայում եք, նայում եք, սա ոնց որ իրա նստելու բազմոցը, մի մամոտիկանանք բազմոցի եք ուստեմ, ասենք այս հարտությունը, որ հանած է, սա ոչ ձերով կարաս, ոչ բնականից է, ինչ-որ մի, չգիտեմ ինչ, գործիքով ահավոր ողորկ ու բան հարտություն է, այս ծիստան իրա երևի, հավանաբար ինքնել ընդե նստելա, ունդեից իրան նկարը, հատական չի էլ է, հիմա եք է ծուստան է, իր այսպես ասած բազմոցը, որի մեր իմ կարծիքով, ասենք ոչ թե բնական ծագում ունի, այլ պարզա, որ սա ինչ-որ աշխատանքի չէ, որտեղ ահավոր ողոր կա, մեր թևում նորից, ասենք ես գոգավորությունը քարի կա, և ստեց ասենք, որ նստում ես, ոնց որ գահ լինի, ես նստում ես, ու երևում է ինքը, իրա նկարը, պատահական չի տեղը դրած, և նկարի տեղը, և ձևը, և ես բազմոցը։ Պատահական բան չէ։ Ու ինքը փաստորեն ասենք, ես մշակած տեղը, ես մամուխ չի աճում, մամուխ չկա մշակած տեղը, նույն էլ ընդե, սա հենց հնես չի, ինչ-որ մի հնես գործիքով արած, որ մամուր հնես հատկություն է ձեր բերել, որ միկրովները չեն աճում, ու որտեղ նկար արած, ընդե հիմնականում ոչ մի բան չի աճում,
Եթե հպատակական չի, ուրեմն ինչ մի բանով շլիֆով կային արեմ, մաքրել են, չէ, որպեսզի ինքը երկար կյանք ունենան այդ ջարապատկերը։ Եվս մի հատ ասենք անցք։ Ողոր, անցքեր է։ Հետաքին այն չարը, գետնի վրա, դուրսենց լիք անցքեր։